Տրնդեզ կամ Տյար ընդառաջ։ Տրնդեզը անշարժական տոն է։ Եկեղեցական օրացույցի համաձայն, երեկոյան ժամերգությանից հետո փոխվում է օրը և սկսվում է Տյար ընդառաջ տոնը։ Այդ օրը եկեղեցիներում կատարվում է մոմի օրհնություն։ Քահանան օրհնում է մոմը և բաժանում ժողովրդին։ Այդ մոմի կրակով վառում են խարույկ և թռնում նրա վրայից։ Մարդիկ նաև եկեղեցիներից ճրագ են տանում և այդ ճրագով կրակ վառում իրենց բակերում։ Այնուհետև խարույկի շուրջ լինում է տոնակատարություն, ազգային երգեր ու պարեր։ Երբ խարույկի կրակը մեղմում է, մարդիկ արդեն կարող են թռնել կրակի վրայով։ Կրակի վրայով թռնելիս դու ազատվում ես չարից ու հիվանդություններից։ Տրնդեզի սեղանի վրա պիտի լինեն հայկական ազգական ուտեստներ, մրգեր և քաղցրավենիք։ Եվ այսքանը Տրնդեզի մասին։ Ցտեսություն։